Շիրակի մարզում միջամայնքային ճանապարհների վերանորոգումը շարունակում է մնալ հրատապ լուծում պահանջող առաջնային խնդիրների շարքում։ Մարզի տարբեր բնակավայրերում ճանապարհները դժվար անցանելի են դառնում ջրափոսերի կամ առաջացած փոշու արդյունքում։ Հարթեցման աշխատանքներն ու խճապատումները ժամանակավոր լուծումներ են։ Դրանից էլ սակայն գոհ են օրինակ Աշոտ Քամայքի Կրասար բնակավայրում, բայց ասֆալտապատումը մի քանի խնդիրներ գլուցի այստեղ։ Ճանապարհի վերանորոգումը այն խնդիրը գլուցոր ժողովրդի տեխնիկայի վրա շատ փող չի ծածեց, արտաբացքները շատ են։ Անձրևներին ջուրը գոլի, բերեն քանի մաշնաշիպին կլեցնեն, ոչ բանկա, անձրևներ գավ, ջոլը կայնա, բավտոնել վրայց կանցնին, ու գտ ծպլվի ես կով մենք ով շիպին, մետ է։ Ես կանեմ տեղը լավ է, աղջիկ ճամ, բայց են դեղ դարու պոս է, հա, որ սարկվիր լավ կեղնիշ։ Ուրեմն վերանորոգման կարիք ունին համներ համայնքային ճանապարհները, համ միջհամայնքայինը։ Միջհամայնքայինը դուք անցաք, տեսաք հիմնանորոգում, ասենք հիմնանորոգում չի կարելի ասել, բայց որոշ չափով կարգի կբերենք, էլի։ Ներհամայնքայինները մեր ուժերով կարոնտիա բացվել է, մի քիչ եղանակները կտակ, նա հնարավորություն կեղնի հանքից ինչ-որ բան բերելու, լցելու, կբերենք, կլցենք, էլ ինչ կան, որ հնարավոր է։ Մարզում ճանապարհ շինարարական աշխատանքները մեկնարկել են։ Շիրակի մարզպետարանի քաղաքաշինության վարչության պետը նշում է, վերանորոգող ճանապարհներն ընդգրկում են տարբեր համայնքներ, այդ թվում Աշոցքը։ Հիմնականում Աշոցքի տարածաշրջանի M1 ճանապարհ հատվածում այս պահին իրականացվում են աշխատանքներ 75 հանրապետական նշանակության Արմավիրի Սարգսյան Գյումրի ճանապարհ հատվածում այս պահին իրականացվում է, նաև շարունակվում է 22 թվականից իրականացվել ճանապարհաշինական ճանապարհի կառուցման աշխատանքներ և 21 ճանապարհ հատվածի 4.9 կիլոմետր երկարությամբ հատվածի Աշտիկ համայնքի տարածքում գտնվող այդ տարածքի հատվածի մանրուկման աշխատանքները նույնպես սկսվել են։ Իսկ օրինակ Ախուրյան համայնքում բնակիչների մտահոգությունը կապված է Գյումրի-Երևան ավտոճանապարհի Ազատան Գյումրի հատվածի հետ։ Չէ, Երևան տանողը լավ սարկած չէ։ Ավտոները գտնին, փոսերը դուսը չեն ելնի։ Համպայման։ Խաչատուր Խնձերթյանի խոսքով այս հատվածում աշխատանքներ կատարելու համար հայտարարված մրցույթն արդեն ավարտվել է։ Պաշտոնապես այդ 5.9 կիլոմետր երկարությամբ ճանապարհ հատվածի մրցույթը կայացել է, հաղթող կազմակերպությունը կա, բոլոր տեղյակ, որ տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարը մեզ մոտ ասեց, որ այդ ճանապարհ հատվածը հիմնանորոգվի ոչ թե միաթև, այլ կլինի երկթև ճանապարհ հատված, միաթև ճանապարհատվածի շինարարական աշխատանքները հնարավոր է այս տարի սկսվեն հիմնանորոգման և նոր նախագիծ կլինի հաջորդ ավելի լայն ճանապարհի կառուցման համար։ Այլ ճանապարհներ վերանորոգելու համար ևս մրցույթներ հայտարարվել են։ Աստղիկ Խաչատրյան, Խան Հովանիսյան, Նաիրամ Կրճյան, այսօր։ Շիրակի մարզում դատական համակարգի աշխատանքը կատվածահար լինելու շեմին է։ Մարզի փաստաբանների խոսքով դատարանների ծանրաբեռնվածության պատճառով արդար դատաքննությունը լրջորեն վտանգվում է։ Մեդիակենտրոնի նախաձեռնությամբ Շիրակի պետական համալսարանում կայացավ քննարկում դատարանների ծանրաբեռնվածությունն ինչպես է ազդում արդարադատության որակի վրա թեմայով։ Բանախոսներն էին ժուրնալիստների ասպարեզ ակումբի ղեկավար Լևոն Փարսեյանը, փաստաբաններ Թամարա Յալելոյանն ու Հայկ Հարությունյանը։ Դատական համակարգի առաջնային խնդիրը շարունակում է մնալ ծանրաբեռնվածությունը։ Փաստաբանների խոսքով եղել են դեպքեր, երբ դատական գործն այնքան է ձգձգվել, որ հայցվորը կամ պատասխանողը մահացել են։ Այսինքն տեսեք, նույն այն քրեականի համար պատժվող անձը մոր դատական իր անմեղության համար է պայքարում, այսօր ասում եմ, ես պայր, ես պատրաստ եմ, ինձ ստատեք, մենակ ես դատերը ավարտեմ։ Դատական համակարգում լուրջ խնդիր է ծանոթագրերը ժամանակին տեղ հասցնելը։ Սա փաստում է 2022 թվականին Հանրապետության 6 մարզերում իրականացրած մոնիթորինգի տվյալները, որին մասնակցել է 500 մարդ։ Դրանք ուղարկվել են օրենսդիր գործադիր իշխանությունների ներկայացուցիչներին, բարձրագույն դատական խորհրդին և այլ մարմիններին, նշում է Լևոն Փարսեյանը։ Ինչպես կարող ենք օգտակարվել, որպեսզի ես ամենապրիմիտիվ տեխնիկական հարցերը լուծենք, սա լուրջ խնդիր է, միայն դա չէ, ավտոկայանացիների, մեղատրյալների կամ պատարանների ֆիզիկական մատչելիությունը, այլ ծառայության այն փաստերը, ծառայությունը 15 որոնք եկավ ես ասում Գյումրի քաղաք։ Ինչու պետությունը չի կարող համապատասխան, այսինքն մարմինները պայմանագրեր կրկեն փոստային ծառայության հետ, որ փոստային ծառայությունը պարտավոր է ժամանակին
Բանախոսների խոսքով չի կարելի մեկ տարվա ազատազրկման համար քաղաքացու գործը քննել 1.5 տարուց ավելի։ Փաստաբան Հայկ Հարությունյանը նշում է Հայաստանում դատավորների թիվը 3-5 անգամ պակաս է եվրոպական երկրների դատավորների թվից։ Աշխատակազմը մեծացնել է պետք։ Մենք անցած տարի մեծանք 3 դատավոր միայն, որ 6 ամիս անիմաստ աշխատեցին եւ 6 ամիս հետո տեղափոխվեցին, մի ամիս դատավորի անիմաստ աշխատանքը պետության վրա նստում է 5 միլիոն դրամ։ Եթե հաշվենք միայն Շիրակի մասի, ես նրան 2022 թվականը այսպես աշխարհով կատարելու, տեսնում եմ, որ Բարսագույն դատական խորհրդի անտրամաբանական որոշումների պատճառով միայն Շիրակի մասի դատավորների տեղափոխության պատճառը Անհարկի երկարաձգումների հետևանքով մահանում են դուժողները, վկաները, ու ինչպես կարող է այդ դատավարությունը լինել արդար, մտահոգվում են փաստաբանները։ Առաջացած խնդիրների պատճառով քաղաքացին անընդհատ փաստաբանի հետ է վիճում։ Նա վստահությունը կորցնում է ոչ միայն փաստաբանի, այլ նաև արդարադատության հանդեպ։ Որ 2 տարի շարունակ դատական այս դատավորի մոտից մյուս դատավորի մոտ անցնելով, այս դատավորի մոտից մյուսին անցնելով, վաղնության շարքը դեռացավ, դուք տեսնեիք, թե դուժողը այդ գործով ինչպիսի վատ վիճակում հայտնվեց եւ իշքան մազայրացած է, բողոքում է։ Բարձրագույն դատական խորհուրդը նշել է, որ պիտի Երևանը փորձառու դատավորներով ապահովվի։ Ըստ փաստաբանների, նորավար դատավորներին նշանակում են Շիրակի մարզում, վերջիններս էլ փորձառություն են ձեռք բերում ու տեղափոխվում Երևան։ Այսինքն մարզերը իրենց համար երկրորդ տարան Գյումրին, Շիրակի մարզը եւ մյուս մարզերը պետք է դիտեն որպես տրամադրին դատավորների համար, այսինքն նոր դատավորների նշանակեն, մի քանի ամիս փորձեր տերեն եւ տեղափոխեն Երևան։ Ըստ փաստաբանների խնդրին չի արձագանքում նաև մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը, ասում են չեն ուզում վիճաբանել կառավարության հետ։ Փաստաբանները առաջարկել են նաև մի շարք խնդիրներով դատարանների փոխարեն թույլատրեն, որ որոշումները կայացնեն արտադատական մարմինները։ Այս կերպ դատարանները կբեռնաթափվեն, բայց սա էլ արձագանք չի գտել։ Փաստաբանները վճռական են դրամադրված, ասում են, եթե մի դատավոր էլ Շիրակի մարզից տեղափոխեն, ապա իրենք գործադուլ կանեն։ Հրաչ Սահակյան, Հայկ Գաբրիելյան, այսօր։ Հայարակելական եկեղեցին ապրիլի 9-ին տոնում է Հիսուս Քրիստոսի հրաշափառ հարության տոնը, որը նաև կոչվում է Զատիկ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը 2023 թվականի Սուրբ Զատիկը շնորհավորել է 139-րդ սաղմոսով։ Անդեմ չարերի, այսուհետև սաղմոս դավթի։ Ազատիր ինձ Տեր, չար մարդուց, անիրավ մարդուց փրկիր ինձ։ Իրենց սրտում նրանք անօրենություն խորհեցին եւ գիշերցերեք պատերազմի պատրաստվեցին, օձի պես սրեցին լեզուններն իրենց և նրանց շրթների տակ թույն կա իժի։ Պահպանիր ինձ Տեր մեղավորի ձեռքից և չար մարդուց փրկիր ինձ, նրանք խորհեցին խափանել ընթացքն իմ, ամբարտավաններն իրենց որոգայթը թաքցրին ինձնից, թակարդի լարեր ձգեցին ոտքերիս առջև և իմ շավղի շուրջը գայթակղություններ դրին։ Ասացի, Դու իմ Տեր Աստվածն ես, ականջ դիր Տեր աղոթքիս ձայնին։ Տեր, Տեր իմ փրկության զորություն, գլխիս հովանին պատերազմի մեջ։ Մի մատնիր ինձ Տեր մեղավորների կամքին, որոնք նենգամտեցին իմ դեմ։ Ինձ երեսի վրա մի թող, որ նրանք երբեք չբարձանան եւ նրանց մտադրությունները չկատարվեն։ Թող նրանց կատարածի վախճանը այս լինի։ Իրենց շրթունքների վաստակը թող ծածկի նրանց, դու նրանց գլխին կրակի կայծեր թափիր ու կործանիր նրանց, որ տառապանքներից չկարողանան փրկվել։ Չարալեզու մարդը հաջողություն չի ունենա երկրի վրա, մեղավոր մարդու չարագործությունները նրան կորստյան կմատնեն։ Գիտեմ Տեր, որ դու աղքատին արդար դատաստան ես անում, տնանքի իրավունքն ես պաշտպանում։ Արդարները գոհություն պիտի մատուցեն քո անվանը, ուղամիտները պիտի բնակվեն քո դիմաց։ Քրիստոս հարյավ իմեռելոց օրհնյալ է հարությունը Քրիստոսի։
Նախորդին Դիլիջանում տեղի ունեցել հնարավորություններ եւ խոչընդոտներ կանանց տեղն ու դերը Հայաստանում խորագրով համաժողովը։ Վարչապետի տիկին Աննա Հակոբյանը հանդես է եկել ելույթով։ Փոխադարձ շփումը շատ կարեւոր է եւ մենք միասին պետք է գտնենք այդ հարցերի պատասխանը։ Սա այն դեպքը չէ, որ ինչ որ մեկը ունի պատասխան եւ պետք է կամ ինչ որ մեկը գտել է որևէ բանաձև եւ այդ բանաձևը պետք է մնացածին հասու դարձնի եւ այդպես ընդունելի դառնա։ Ոչ, ես գտնում եմ, որ մենք բոլորս պետք է քննարկենք և գտնենք լավագույն լուծումներ մեզ համար և առաջին հերթին մեզ համար, մեր երեխաների համար, մեր պետության համար։ Հայ կնոջ դերը ինձ համար առաջին հերթին կարևոր է մեր պետության տեսակետից։ Պիտի ասեմ, անկեղծորեն պիտի ասեմ, որ ես գտնում եմ, որ մենք բավականին թերացել ենք մեր դերում երկար տարիներ, տասնամյակներ, եթե ոչ հարյուրամյակներ, և ես գտնում եմ, որ մենք այն ինչ որ սովորեցնում ենք դպրոցում մեր ուսուցիչները, այն ինչ որ սովորեցնում ենք երեխաներին մեր ընտանիքներում, դրանք ընդհանրապես խոսքեր են և չեն բխում մեր իրական կյանքից։ Ես ես երկիմաստության համար մեր կյանքում համար առաջին պատասխանատուն համարում եմ հայ կնոջը, հայ մորը, որովհետև մայրն է ի վերջո դաստիարակում երեխաներին, ի վերջո մեր հասարակության բոլոր մյուս անդամները, ինչ որ մեկի որդին են, ինչ որ մեկը նրանց մայրն է, և այդ մայրն է, որ ձևավորել է հասարակության այդ անհատին։ Ես խնդրում եմ մեր այսօրվա քննարկումը և առհասարակ այս խորագրի տակ մեր քննարկումը ծառայեցնենք նրան, որպեսզի ոչ թե ուղղակի խոսենք, այլ գտնենք մեր դժվարությունների, այսպես ասած, հիմքերը և փորձենք փոխել ինքներս մեզ, ինքներս մեր մոտեցումը, մեր դիտակետը, ապա նաև մեր ընտանիքներին, մեր մտերիմներին, մեր հայազատներին և որ ամենակարևորն է մեր մատաղ սերնդին։ Եթե ես ուզում եմ ապրել մի միջավայրում, որտեղ մարդիկ իրար հարգում են, առաջինը ես պետք է հարգեմ։ Հանրապետության գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանը ևս մասնակցել է համաժողովին։ Իմ նախնիները ծնունդով Տավուշի մարզի Աչաջուր գյուղից են։ Եվ իմ կյանքի ամենակարևոր փորձառությունը ես ձեռք եմ բերել հենց Աչաջուրում իմ կյանքի անցկացրած տարիների ընթացքում։ Ինչ փորձառություն էր դա։ Նախ նշեմ, որ այն շատ աննկատ կերպով էր մտել իմ մեջ, դարձել իմ մասնիկը և շատ ինձ համար անակնկալ ձևով դրսևորվեց արդեն հասուն տարիքում, երբ ես սկսեցի աշխատել իրավական ոլորտում, որը շատ տղամարդկային ու շատ տղամարդամետ ոլորտ է։ Դա այդ հատկանիշը հանդուրժողականությունը, հարգանքը և ապրումակցումն է այլ կնոջ նկատմամբ։ Ինչու այդ հատկանիշը ձևավորվեց ինձ մոտ հենց Աչաջուրում իմ ապրելու տարիների։ Որովհետև յուրաքանչյուր տարի մինչ իմ 20 տարին բոլորելը հունիսից մինչ օգոստոս պապիկիս խստագույն դրդմամբ և հայրիկիս լռելիային համաձայնությամբ բոլոր թոռներին ուղարկում էին Աչաջուր տատիկի հետ ամառն անցկացնելու։ Եվ վստահեցնում եմ ձեզ, որ ես գիտեմ գյուղական աշխատանքի բոլոր անհրաժեշտ կանոնները, որ պետք է կատարել, սկսած հավանոցն ու գոմը մաքրելուց, վերջացրած հոն հավաքելով, թութ թափտալով, կենդանիներին խնամելով, փոքրերին խնամելով, ջուր տաքացնելով օջախի վրա և բոլոր այն կենցաղային նրբություններով, որ ուղեկցում է ոչ քաղաքային պայմաններում ապրող կնոջը։ Ասել, որ ես չեմ ընդվզել այդ երևույթի դեմ, նշանակում է ստել և ձեր բոլորի հետ լինել ոչ անկեղծ։ Ես չէի հասկանում, ինչի է պետք ինձ Երևանում ծնված աղջկան, որը սեպտեմբերից մինչ մայիս արվեստի բոլոր ճյուղերով է զբաղվում, սովորում է քաղաքի լավագույն դպրոցներից մեկում, Մխիթար Սեբաստացիում, ինչի ես պետք է սովորեմ այս գյուղական կյանքին։ Հետագայում, երբ ես սկսեցի աշխատել դատական դեպարտամենտում, ես հասկացա, որ այդ տարիներն ի մեջ ձևավորել էին այլ կնոջը հասկանալու, այլ կնոջ մաշկի մեջ մտնելու մի կարևոր և ինձ համար անբացատրելի հատկանիշ։ Յուրաքանչյուր կնոջ, ում հետ ես սկսեցի առնչվել, ես փորձեցի հասկանալ, այ ինչի այդ կինը այդ պահին այդ բառն ինձ ասեց, այ ինչի այդ կինը այդ պահին այդ կերպ ինձ նայեց, ոչ թե նեղանալ և փորձել հակադարձել, այլ ուղղակի փորձել հասկանալ։ Անկեղծն ասած, ինձ համար երևույթը նոր էր և ստիպեց ինձ մտածել։
Եվ մտածելու ժամանակին շատ օգնեցին, շատ խելացի եւ իմաստուն մի կնոջ գրքերը, Նարինե Աբգարյանի գրքերը, ում ես հաճախ եմ կարդում եւ ի ուրախությունից նա էլ շատ է գրում։ Վերջերս աշխատանքի գնալիս Նարինեն ի դեպ եւս ծնունդով Տավուշցի է, Բերդից է։ Նարինեի գրքերն ինձ ուղեկցում են, երբ ես առավոտյան այդ 15 րոպեն ունեմ միջ աշխատանքի գնալը, եւ հիմա կարդում եմ երկնքից 3 խնձոր ընկավ գիրքը, մինչ այդ վեցագույն հաճույքով կարդացել եմ Զուլալին եւ մարդիկ, ովքեր ինձ հետ են գրքերը, եւ այդ գրքերում հանդիպել եմ բոլոր այն կանանց, ում ես տեսել եմ աչաջուրում, բոլոր այդ կանանց ճակատագրերը եւ բոլոր այդ կանանց ամեն օրն ու կենցաղը։ Եվ դա ինձ ստիպում է այսօր ավելի հաստատակամ լինել այն ուսն ու հենարանը յուրաքանչյուր աղջկա համար, ով առաջին հայացքից շատ ամաչկոտ, երկչոտ գալիս է դատախազությունը, ասում, գիտեք, ես ուզում եմ ձեզ մոտ աշխատել։ Յուրաքանչյուր աղջիկ, որ այդ նախադասությունն ինձ ասում է, ստանում է պատասխան, որ բարով ես եկել։ Բարով ես եկել, բայց մենք մի կանոն ունենք, մենք շատ ենք աշխատում և շատ պատասխանատու ենք մոտենում մեր աշխատանքին։ Ուստի եթե դու համաձայն ես այդ կանոններին, բարով ես եկել և իմ ուսը քեզ համար հեն մանկետ է քո իսկ ճակատագիրը կառուցելու համար։ Զինվորական ծառայության գրավչության բարձրացման ուղղված միջոցառումների շրջանակում ապրիլի 6-ից 7-ը տեղի է ունեցել Հայաստանի Պաշտպանության նախարարության Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանի պետ գնդապետ Արթուր Երորյանի եւ Հայաստանի Պաշտպանության նախարարի օգնական Հարություն Մաթեվոսյանի հանդիպումը Գեղարքունիքի մարզի 12-րդ դասարանների աշակերտների հետ։ Գնդապետ Երորյանը աշակերտներին է ներկայացրել ընդունելության նոր կարգը, կրթական ծրագրերը, ինչպես նաեւ արտասահմանում ուսանելու տեսակ հնարավորությունները։ Հանդիպմանը ներկա են եղել նաև ռազմական համալսանի կուրսանտները, ովքեր սերնդակիցներին են ներկայացրել իրենց ընտրած պատվաբեր մասնագիտության կարևորությունը, համալսանի հագեցած առօրյան և ուսումնական գործընթացը։ Հանդիպումն ավարտվել է հարցու-պատասխանով։ Արցախը Հայաստանին կապող միակ ճանապարհը Ադրբեջանի կողմից արգելափակելու պատճառով Արցախի Հանրապետության առողջապահության նախարարության հանրապետական բժշկական կենտրոնից ուռուցքային հիվանդություններով եւ շտապ վիրահատական միջամտություններ պահանջող ախտաբանությամբ 14 անձ այսօր Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ եւ ուղեկցությամբ տեղափոխվել է մասնագիտացված բժշկական կենտրոններ։ 7 բուժարուներ, ովքեր պետական պատվերի շրջանակում ուղեգրվել են Հայաստան բուժում ստանալու համար, ուղեկցողների հետ վերադարձել են Արցախ։ Արցախի Հանրապետության առողջապահության նախարարության ենթակայության տակ գործող բուժհաստատություններում շարունակում են դադարեցված մնալ պլանային վիրահատությունները։ Մայրության և գեղեցկության տոնին Արցախի մի խումբ կանայք իրենց զայնն են ուղել միջազգային հանրությանը։ 117-որ Արցախը շրջափակված է։ Ծաղիկներ խոնարելով զինվորական պանթեոնում, նախաձեռնության մասնակիցները հերոսների շիրիմների առաջ խոստացել են, չեն հանձնվում և շարունակում են իրենց բաժին պայքարը։ Մենք աշխարհից իրավունք չունենք պահանջներ ներկայացնելու, քանի դեռ ինքներս լուռ ենք ու համակերպված, ուզում ենք աշխարհին հասցնել այն մեսիջը, որ Արցախի կանայք չեն հանձնվել, պայքարելու են, նրանց կամքը անկոտրուն է, մենք չենք հանձնվել և արցախյան հողում թույլ չենք տալու ապահայկականացում։ Արցախի մայրիկների ակումբի նախաձեռնությանն արձագանքել են հարյուրավոր կանայք ու աղջիկներ, քայլերթով շարժվել Շուշի տանող ճանապարով։ Խաղաղակցիայի նպատակն էր քաղաքագիրտ աշխարհին հիշեցնել Արցախի ադրբեջանական ապօրինի շրջափակման մասին։ Մոտ 4 ամիս է արցախցիներն ազատ տեղաշարժի հնարավորություն չունեն, խախտված են 120 000 բնակչության մի շարք հիմնարար իրավունքները։ Եթե մեր խոսքը հասնի այնտեղ եւ այն կանայք, ովքեր ունեն համապատասխան լծակներ, գուցե մի պահ մտածեն այն մասին, որ եթե իրենք լինեին, ինչ պետք է անեին իրենք, եւ փորձեն գործադրել բոլոր հնարավոր եւ անհնարին ջանքերը, որպեսզի փողը որոշիչ չլինի, բոլորը պետք է մտածեն այն մասին, որ հաջորդը կարող է իրենց դուռը բախել, որ փողը միշտ չէ, որ որոշիչ պետք է լինի։ Եթե որոշել ենք, որ պետք է ապրենք քաղաքագիրտ աշխարհում, ապա պետք է մարդկանց հիմնարար իրավունքները չոտնահարվեն։ Շրջափակման պատճառով Արցախում շարունակում են դադարեցված մնալ պլանային վիրահատությունները։ Իրենց տներ չեն կարող վերադառնալ 3900 քաղաքացի, որից 570-ը երեխա։ Արցախցի կանայք միջազգային հանրությանը հիշեցնում են, Բաքուն չի կատարում ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանի որոշումը, միջանցքը փակ է։
Մենք ամեն օր պիտի դրա մասին ասենք, որովհետև մենք չենք համակերպվում այն վիճակին հետ, որում հիմա գտնվում ենք։ Մենք ուզում ենք ապրել ազատ, մենք ուզում ենք ապրենք, արարենք մեր հողում։ Մենք ուզում ենք, որ ամեն օր երեխաներն ծնվեն մեր հայկական հողում եւ անվտանգ ապրեն այստեղ։ Երակում պայմանագրի համաձայն Լաչինյան կարիդոր Միջանցքը պիտի բաց լինի ժողովրդի համար։ Ստեփանակերտ Շուշի ճանապարհի փակհատվածում նախաձեռնության հեղինակները եւս մեկ անգամ վերահաստատել են իրենց կամքն ու վճռականությունը։ Չնայած նախագահ Սի Ցինպինը վերահաստատել է Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկիի հետ ճիշտ պայմաններում եւ ճիշտ ժամանակին խոսելու իր պատրաստակամության մասին, Չինաստանի վրա դրված է մեծ պատասխանատվություն օգտագործելու իր ազդեցությունը Ռուսաստանի վրա եւ մենք հույսեր ենք ապում Չինաստանի օգնության հետ, նշել է Եվրահանձնաժողովի նախագահ։ Ապրիլի 6-ին կայացած մամլոասիլիսում Պեկինում Չինաստանի նախագահ Սի Ցինպինի հետ բանակցություններից հետո, որին մասնակցում էր նաեւ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը, Ուրսուլա ֆոն դեր Լեյենը հույս հայտնեց, որ Չինաստանը Ռուսաստանի ռազմական տեխնիկա չի տրամադրի ոչ ուղղակի, ոչ էլ անուղղակի ճանապարհով։ Ագրեսորը զենք մատակարարելը կլինի միջազգային իրավունքի խախտում եւ լրջորեն կվնասի մեր հարաբերություններին, նշել են նա։ Երորդ պետական այցի ընթացքում Եվրահանձնաժողովի նախագահի այցին զուգահեռ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնն առանձին հանդիպումներ է ունեցել Չինաստանի ղեկավարի հետ, ինչպես նաև մասնակցել Չինաստանի եւ Եվրամիության ղեկավարների երկկողմ բանակցություններին։ Ավելի վաղ պաշտոնական Կիևում նրանք խոսել էին Ուկրաինայի եւ Չինաստանի ղեկավարների միջև զրույցի անհրաժեշտության մասին Մոսկվայում Սի Ցինպինի եւ Վլադիմիր Պուտինի հանդիպման պայմաններում։ Ուկրաինա-Ռուսաստանի լայնածավալ ներխուժման տարելիցի օրը Չինաստանի արտաքին գործերի նախարարությունը հրապարակել է փաստաթուղթ, որը ձևակերպել է, որպես Չինաստանի առաջարկներ վերջ դնելու Ռուսաստանի պատերազմին ընդդեմ Ուկրաինայի։ Այն պարունակում է 12 կետեր՝ ներառյալ խաղաղության բանակցությունների վերսկսում եւ ռազմական գործողությունների դադարեցում։ Բոլոր կողմերը պետք է աջակցեն Ռուսաստանին եւ Ուկրաինային աշխատելու նույն ուղղությամբ եւ որքան հնարավոր է շուտ վերսկսել ուղիղ երկխոսությունը իրավիճակը աստիճանաբար դեսկալացիայի ենթարկելու համար, նշված է ծրագրում։ Այնուամենայնիվ, Պոլիտիկո կայքը հայտնում է, որ Էմանուել Մակրոնի Չինաստան կատարած պետական այցի երկրորդ օրը Չինաստանի նախագահ Սի Ցինպինը հաստատել է իր դիրքորոշումը Ռուսաստանի կողմից Ուկրաինա լայնածավալ ներխուժման վերաբերյալ, ասելով, որ բոլոր կողմերն ունեն խելամիտ անվտանգության մտահոգություններ, նա որևէ ակնարկ չի արել, որ կօգտագործի իր ազդեցությունը հակամարտությունը դադարեցնելու համար։ Պոլիտիկոն նշում է, որ Ֆրանսիայի նախագահը եկել է Չինաստան հուսալով դրդել Պեկինին օգտագործելու իր ազդեցությունը Ռուսաստանի վրա Ուկրաինայում հակամարտությունը դադարեցնելու համար, ինչպես նաև ստիպել Չինաստանին հանդես գալ Բելարուսում միջուկային հրթիռներ տեղակայելու Կրեմլի որոշման դեմ։ Վերլուծաբան Ալեքսեյ Գարանը կարծում է, որ պատրանքներ չպետք է լինեն Չինաստանի ղեկավարության դիրքորոշման վրա ազդեցության հարցում։ Նրա կարծիքով Պեկինը տեսնում է, որ Ռուսաստանին որոշակիորեն հաջողվում է միջուկային շանտաժը եւ կարող է օգտագործել այս ռետորաբանությունը ապագայում Թայվանի շուրջ ստեղծված իրավիճակի համար։ Մենք տեսանք, որ Պուտինը հայտարարեց Բելարուսում մարտավարական միջուկային զենքի տեղակայման մասին Սի Մոսկվա կատարած այցից անմիջապես հետո, շեշտել է Գարանը։ Նրա կարծիքով Պեկինը չափազանց շատ է կրկնում ռուսական նարատիվները եւ քարոշչական կարգախոսները, որպեսզի հուսալ, որ Չինաստանի դիրքորոշումը կփոխվի ուկրաինական հարցում։ Իր հերթին մերձավոր արևելքի ուսումնասիրությունների կենտրոնի գործադիր Նորեն Իգոր Սեմիվոլոսը մատնանշում է Ֆրանսիա եւ Չինաստանի ղեկավարների միջև երկխոսության բուն գործընթացի դրական կողմը։ Նա նշում է, որ Փարիզ-Պեկին երկխոսությունում ԱՄՆ խաղում է երրորդ բացակայողի դերը, քանի որ ԱՄՆ-Չինաստան հարաբերությունները չափազանց կարևոր են կողմերի համար։ Ֆրանսիայի նախագահի այցը Չինաստան կարևոր է նաեւ միջպետական տնտեսական հարաբերությունների առումով, գտնում է Սեմիվոլոսը։ Չնայած նրան, որ Մակրոնը շատ է խոսում Ուկրաինայի մասին, նա նաեւ կարևորում է տնտեսությունը եւ գործարար կապերը ուստինա եկել էր մեծ պատվիրակությամբ։ Միգուցե տնտեսական ասպեկտն ավելի կարևոր է քաղաքականից, բայց մենք հույս ունենք, որ Չինաստանը կլսի ֆրանսիացիների խոսքերը, ընդգծել է Իգոր Սեմիվոլոսը։ Ոստիկանության արաբկիրի բաժնի քրեական հետախույզներն ու անչափահասների գործերով եւ ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքի ծառայողները ապրիլի 3-ին ժամը 12:40-ին թմրամիջոց ապորինի պահելու եւ օգտագործելու կասկածանքով մայրաքաղաքի կոմիտասի պողոտայում ձերբակալելու բաժին են տեղափոխել Կոտայքի մարզի Մրկաշեն գյուղի բնակիչ 22-ամյա մի երիտասարդի։ Անձնական խոզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է կպչուն ժապավենի 5 պատետ, լցված դեղնականաչավուն զանգվածով։ Նշանակվել է փորձաքննություն, նախաքննությամբ հանգամանքները պարզվում են։
Ոստիկանության Արաբկիրի բաժնի քրեական հետախույզները ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ ապրիլի 4-ին ժամը 4-ին Մամիկոնյաց փողոցում հայտնաբերել Ապորինի հրազեն ու սառը զենք պահելու եւ կրելու հիմնավոր կասկածանքով ձերբակալել եւ բաժինեն տեղափոխել 23 եւ 21 տարեկան օտարերկրյա երկու քաղաքացիների։ Անձնական խուզարկությամբ 23-ամյա երիտասարդի մոտ հայտնաբերվել են ատրճանակ եւ բարդ փականով ծալովի դանակ, իսկ 21-ամյա երիտասարդի անձնական խուզարկությամբ հայտնաբերվել են 30 դեղահաբ եւ բարդ փականով դանակ։ Երիտասարդները եւ կազմված փաստաթղթերը ներկայացվել են նախաքննական մարմին, կատարվում է նախաքննություն։ Ոստիկանության Արմավիրի մարզային վարչության քրեական հետախույզները օպերատիվ տեղեկություններ իրացրին Վաղարշապատի բաժնի գործընկերների հետ։ Մարտի 30-ին ժամը 9:50-ին Էջմիածնի Կոմիտասի անվան հրապարակում Ապորինի թմրանյութ ձերբերելու եւ պահելու կասկածանքով նրանք ձերբակալեցին Ջրարփի գյուղի 3 բնակչի։ Անձնական խուզարկությամբ 18-ամյա երիտասարդի մոտ հայտնաբերվեց դեղնականաչավուն զանգվածով 2 փաթեթ։ Երիտասարդը հայտնեց, որ թմրանյութն իրենն է անձնական օգտագործման համար։ Հետագա միջոցառումներով ոստիկանները պարզեցին, որ երիտասարդին, այսպես ասած, արշի ծառայությունը մատուցել եղբայրը, նրան տալով թմրանյութը։ 21-ամյա եղբայրը ձերբակալվել է, նա ընդունել է արարքը, նշանակվել է փորձաքննություն, նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները քննության պարզվում են։ Մարտի 29-ին Ապորինի թմրաշրջանառության դեպք բացահայտեցին նաև ոստիկանության Վաղարշապատի բաժնի անչափահասների գործերով եւ ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքի ծառայողները։ Իրացնելով ստացված տվյալները, նրանք Արմավիր Էջմիածին ճանապարհին կանգնացրեցին Opel Magnish-ի մի մեքենա եւ Ապորինի թմրանյութ պահելու կասկածանքով ձերբակալեցին վարորդին եւ ուղևորին, երկուսն էլ Կոտայքի մարզի բնակիչ։ Այդ ընթացքում ոստիկանները նկատել էին մեքենայի սրահում դրված սև գույնի հեղուկով ներարկիչ։ Բաժին տեղափոխված 42-ամյա վարորդի խուզարկությամբ հայտնաբերվեց դեղնականաչավուն զանգվածով փաթեթ։ Նա հայտնել է, որ մարիխուանան իրենն է, պատրաստել է կանեփի վայրաշ թփերից։ Նա նաև հայտնել է, որ մեքենայի սրահի ներարկիչի մեջ ափյոն է լցված։ Իրավապահներին հաջողվել է պարզել, որ նրան ափյոնը վաճառել էր Էջմիածինցի 55-ամյա մի տղամարդ։ Նա ձերբակալվել է, իսկ նրա տան խուզարկությամբ հայտնաբերվել է նույն հեղուկով լցված ներարկիչ։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, նշանակվել են փորձաքննություններ, նախաքննությամբ հանգամանքները պարզվում են։ Ապրիլի 5-ի երեկոյան ոստիկանության Ջերմուկի բաժնի ծառայողները Ապորինի թմրանյութ պահելու եւ օգտագործելու կասկածանքով Ջերմուկ քաղաքի Ձախապնյակ թաղամասում հայտնաբերել, ձերբակալել եւ բաժինեն տեղափոխել 21-ամյա երիտասարդի։ Նրա խուզարկությամբ հայտնաբերվել են 2 գրամից ավելի մարիխուանայի նմանվող զանգված եւ կաթուցիչ։ Երիտասարդի հայտնածով հայտնաբերվածը ձեռք էր բերել Telegram-ի միջոցով։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները պարզվում են։